չեմ կամ ինչի չեք նկարել արա նախկինները մեղավոր են թուկնիկ եղեք մեղավոր լածախարու ես իմ ինչ բայց դե կներեք երեխես մահացած ծնվել է երեխա ամեն ինչով իրանց կծառայեմ ոչ չեմ ու ծերչի տա այդ իմ չնկարվելս նկարվելս թողեմ իրանց թող իրանք սապկին բոնժուր գուդ մորնինգ են եմ չէ ես ձեր ջիգյալ դեմ ողջույն եթերում տեսլականն է Այսօր տեսլականի հյուրը դերասանուհի Նարինե Ոսկանյանն է, ով հանրության լայն զանգվածներին հայտնի է որպես Պաուզա Անո։ Ողջույն Նարինե։ Ողջույն Նարեկ ջան։ Դուք երբեք չեք թաքցնում ձեր հույզերն ու ապրումները եւ հարցազրույցներում շատ անմիջական եք, ուղիղ եք եւ հարցազրույցներից մեկում ասել եք, որ ես ամենուր ժպիտ ու ուրախություն եմ սփռում, բայց իմ էությամբ ես ուրախ մարդ չեմ։ Որն է ձեր հումորի ծիծաղ պարգևելու մեխանիզմը ուրիշներին իմ պրոբլեմները ցույց չտալու ուրիշներին իմ մտածմունքները ցույց չտալու որովհետև հեշմարտ մեղավոր չորդու այսօր պրոբլեմ ունիս հեշմարտ մեղավոր չորդուքու մեջ այդ չոր մտատարջություն ունիս խոսքի հերոտնից դեղից ընդանիքդ լավ չի ստացվի ընդանիքդ չի կառուցվի կամ ասենք մի ծնողը լավը չէ մեկը բանն է ես իմ կյանքի բաները կսեմ էլի ես երբեք չեմ սիրել ի ցույց ես կենեմ մենակ ուրախ բաները կենեմ այո ես ներքուս շատ տխուր մարդ եմ ես շատ ժամանակ ոչ մեկի հետ այնքան բաներ կար ես դաժե ինքս ինձ հետ վախենամ գիսվին ես ինձ մար գիշեր իմ բարձս կգրգեմ լաց կեղնեմ իմ բարձս կպատմեմ կքնիմ կհանգստանամ, բայց երբ ես աչքերս բացեցի, թե գուզում ենակ մամա սեղմի կողքս, ես պիտի ժպտամ։ Ես պիտի ժպիտ վարկեմ եմ մարդկանց, որտև սիրեմ գոր, մարդիկ ուրախ կեղնին, մարդիկ ժպտան։ Գիտեք հետ ինչ լավ բան է, որ մարդը կանստին հայքը քեսի ժպտագը։ Մեկ է նայմգը, սենց համ կուզեին կժպտա, համ կամեն չէ ժպիտը պայեգը։ Ինչքան լավ է որ դու քնած մարդու մտքան բան պարգևես որ ինքը միամիտ փողոց անցած տեղը նայեք քեզի շպտա այդ արդեն երջանկություն է ժպիտ պարգևող մարդիկ սովորաբար ասում են որ հոգու խորքում տարբեր ցավեր են ունենում այո ճիշտ է որն է Նարինեի հոգու խորքում մնացած եւ մինչ օրս նրան տանջող ցավը ահա շատ բարդ հարց տվեցիք շատ բարդ հարց տվեցիք որը չի լքում ձեզ երբեք ահա ես իրոք ունեմ այդպես ցավ որը երբեք ինձի չի լքի իմ ծնողներիս բաժանումն են ձի մա շատ մեծ ցավ եղել ժամանակին շատ ահավոր մեծ ցավ ու մինչև մեծ ցավը կապրի մեջս ես մեղավոր մեջ չեմ փնտրել բայց իրանց այդ բաժանումը չեմ ները երկուսին էլ չեմ ները հավասար ես չեմ սեմ մամաս է մեղավոր բաբաս է մեղավոր գիտեք ինչի որտեվ եթե ընտանիքը կա չի կրնա մի կողմը լրիվան մեղեղնի մի կողմը լրիվ մեղավոր եղնի երկուսն էլ ունին իրանց մեղավորությունը ու ես սախյանքս երկուսին է չեմ ները ու չեմ ներելու որովհետև որոշ ժամանակ ես ու ախպերս իրարից հեռու ենք ապրել կարոտով ենք ապրել Համի հասել ենք այս տարիքին ոչ մի ձևի կարոտներ չենք կրնարնինք, անընդհատ խոսանք իրար հետ, անընդհատ իրարից տեղյակ եղնինք, այդ ցավը սրտի մեջս մնացել է, իրանց բաժանվելու, մեր ընտանիքը կիսելու ցավը իմ մեջս մնացել է, ու սաղկյանքսը կմնա, սաղկյանքսը ես իրանց չեմ ները։ Դա է ձեր հոգու խորքի ողբերգությունը։ Հա։ Դա է ու իմ երեխայիս մահը։ Որում ոչ մի մեղավոր չկա, բայց ամենամեծ ցավս չէ։ Ամենամեծ ցավս իմ ծնողներից բաժանումն է եղել։ Ամենամեծ ստրեսը իմ կյանքում դա է եղել։ Ու ես իրանց չեմ ները, մինչև վերջը չեմ, ես իրանց ցավը տանեմ թող ապրին հազար տարի, ես միշտ իրանց կողքնեմ, ես միշտ ամեն ինչով իրանց կծառայեմ, բայց չեմ ները։ Նաև հարցազրույցներից մեկում ասել եք, որ իմ կյանքը չի ստացվել։ Հա, անսական կյանք չի ստացվել։
Մի հազարավոր մարդկանց անձնական կյանք չի ստացվի, արիք ջան, դրանից տրագեդիա չենք սարքում, որովհետև ես հասկացել եմ, Աստված ինձ ստեղծել է ընկերներիս համար, իմ կյանքս չի ստացվի, բայց ես ինձ ընկերներ ունեմ, երեխեք, իրոք իմ ընկերներս ես չգիտեմ ինչ ձևի են բարդական, իմ ընկերները սնձի կոգնեն ապրել, իմ ընկերները սնձի կոգնեն ժպտալ, իմ ընկերները սնձի ամեն հարցում իմ ընկերները սնձի կոգնեն, ծնողի նման կոգնեն ընձի իմ ընկերներս ամեն հարցում, ես էլ իրանց շատ կսիրեմ, ես էլ եթե պետք եղնի իրանց կրնագին եմ կանգնած, բայց էլի եմ ասում իմ ընկերներս ծնողներիցս հետո առաջի սրբությունս ընկերներս են։ Պատերազմը մեզանից շատ բան խլեց։ Իհարկե, շատ բան։ Մեկ տարի անց հետ պատերազմյան շրջանում ինչպես եք կարողանում ապրել, որպիսի վերջնականապես չկորցնել հավատը։ Հավատը կորել է վերջնականապես, ոչ թե կյանքի հանդեպ է կորել, այլ երկրի հանդեպ է կորել հավատը ընդհանրապես, դեպ այդքան երեխեք գնացին, զովեցին, այդ թվում նաև իմ քրոջ ոշտին կա զոված, սա չգիտեմ, սա պատերազմ չէր, սա ինչ-որ ավելի չի մի բան էր, որը ոչ կարաս պատերազմ կոչես, ոչ կարաս, չգիտեմ, էս ինչ էր, համենայն դեպս շատ բան կորցրեցինք, շատ, երեխեք նոր արդեն երաբլրում պարկած են, դա ամեն ինչ ասում է, որ կորցրել ենք իրոք շատ բան, հլը նայք ինչքան տղաներ ենք ճահել կորցրել, ինչ սերունդ ենք կորցրել, ու այդ ոնց է բազմանալու ես ազգը, ոնց է սերունդը դիմանալու այդ ամեն ինչին, չիտեմ, չեմ կրնասեմ, շատ ազդված, շատ ցնցված են, որ ապրելու ցանկություն չի մնացել մեջներս, այնքան որ օր կմտնեցին ենք էլ։ Շատեր ասում են, որ անորոշության մեջ ապրում ենք, ճիշտ են ասում, ի՞նչն է ուժ տալիս։ Ինձ ճիշտն ասած ընկերներս, ճիշտն ասած ընկերներս, որոնք որ կենդանի են մնացել, շատ ընկերներ եմ կորցրել ես պատերազմի ընթացքում, ու ես գրողի տարածի հանդություններ նոր մեջ են ընկել, դրանց ընթացքում էլ շատ ընկերներ կորցրեցինք, շոու բիզնեսից էլ կորցրեցինք, հենց էլ կորցրեցինք, ու էլի ընկերներս են ուժ տալիս, հավատը, որ կա գոնե ընկերություն, ապրում ես, ուշ ոչ մի բան, ոչ մի բանի ես երկրում չես կարող հավատաս արդեն, թողների ինձ իմ հայրենիքը, բայց չեմ հավատում ես արդեն ոչ մի բանի։ Հայրենիքի մեղավորությունը ո՞րն է։ Հայրենիքը մեղավոր չի, հայրենիքը ղեկավարող ստոր, պրոստը չի կարելի քրֆուր տալ, հայրենիքը մեղավոր դավաճան ստորներն են, հայրենիքը մեղավոր չի, հայրենիքը ղեկավարող, երկիրը ղեկավարող ստոր ստահակներն են, որոնք ես երկիրը ծախ ենգը, նվեր կուդան, ես մինչ գրողու ծավ կենեն, չեն կրնատ վերնին իրանց տները, ինչի ղեկավար են երկիր, այդ ստահակներն են, որ հավատը կորցրել են մեր գյուրզալ հայրենիքի հանդեպ, ես երբեք չեմ ձգտել դուսա ապրել, երբեք, ուր էլ գնացել եմ հետ եմ եկել, համերգները պրծել են, ժամանակի չուտ վազել եմ Հայաստան, հասել եմ այրոպորտ, պատերն եմ պաճե, բայց հիմա այս տարիքիս սուղակի հեշտալը անիմաստ է, այս տարիքիս արդեն մեծ եմ, արդեն լեզու սովորելու հավաս չունեմ, ավտո քշելու հավաս չունիմ, որ սորվիմ, էլ ինչը մի նոր դերտամ, բոնժուխ գուդ մորնինգ ենեմ, չէ, բայց ճայելներին կսեմ, գնացեք ես երկրից, քանի ես երկիրը ես վիճակին է, գնացեք ես երկրից, գոնե փրկվեք, երբեք չեմ ուզել ծետուս ապրեմ, երբեք չեմ ուզել հայը ծետուս ապրի, բայց ես ինչ է, ես ինչ կենեն, ինքստինքյան պես կենեն, որ մարդիկ թողնեն հեշտան ստեղից, ես քաղաքականություն չեմ սիրել, ու ես հարցերով չեմ սիրել խոսալ, բայց սկան բանն է չեմ կրնաչսեմ, ես ինչ կենեն ես ժողովրդի գլխին, ճայելներ գնացեք ստեղից, փրկվեք։ Պատերազմի օրերին գրառում էի քարել, փորձեմ խմբագրած ձևով մեջ բերել,
Դու այ անաստվածներ, Գյուլի բերան տարակ մի ամբողջ ջահել սերնդի, անմեղ երեխեքի գլուխները կերակ, որ հիմա գիշերով թաքուն պայմանագրեր ստորագրեք, այ անբարոյականներ, եթե ճիշտ եք անում, ինչու եք անբարոյականի պես գաղտնի գիշերը անում, ես փորձեցի խմբագրված ասել, բնորինակը իր մեջ պարունակում է ոչ նորմատիվ լեքսիկոն, Եթե հարուստ լինեի, հմեկը կրվեի, աշխարի քֆուրը կուտայի, նորից նույնը կկրկնեի, այո, 5000 երեխա տարան Գյուլի բերան, մի ամբողջ սերունդ, խի մի ամբողջ, մի երկու իրեք սերունդ, տարան Գյուլի բերան, այդ երեխեքը գնացին Եռաբլուր պարգան, որ ինչ եղնիր, որ հայրենիքն է տային ուրիշի, հողերը տային թուրքին, հա, ստորաբար գիշերը ստորագրեին ու այս հայրենիքը վարի տային, ճիշտ եմ ասում, Նույնը կրնամ կրկնեմ, դի տադեն ընձի դորմար, թող տադեն, բայց ես սխալ եմ ասել, ոչ, ես իմ կրարումը տերեմ մինչև վերջ։ Բավականին ժամանակ է, որ էկրաններին չեք, ժամանակին բավականին ակտիվ էիք տարատեսակ հումորային սիտքոմերում, սքեչերում, հիմա կարելի է ասել, որ անգործության մեջ եք, դա ինչով է պայմանավորված։ Չգիտեմ, Արեք ջան, խոսակցություններ են գնում, ես բամբասանքներին չեմ ես իրա հավատալ, բայց խոսակցություններ կեշտարով ես հիվանդ եմ չեմ գրնա, սուտ, բոզով, պոչով սուտ, ես հիվանդ եմ ենք անժամանակ մինչև հիվանդանոցն եմ, ես ոտս հիվանդանոցի դռնից դուրս տրի, ես լավ եմ, Մաշտի, եթե հիվանդ է տեղերով կավրի, չի նշանակի, որ ինքը չի կրնա ստեղծագործել, նախ եսով կամերան տեսնի, բս հաղցավերս կանցնի, Ես ի վիճակ եմ 12 ժամ աշխատիմ կամերայի դեմ, առանց վերերիվի, առանց դատարի։ Ես ի վիճակ եմ աշխատելու, ումբես որ հետոր, վայ հիվանդ է, էլ չի կրնա աշխատը, պոզով պոչով սուտ է, էդ մեկ։ Երկրորդը չգիտեմ, ես երրորդ տարին է արդեն, հա, Թավշա հեղափոխության ժամանակ ես սիտքոմում նկարվում էի, դրանից հետո դա եղել է վերջ չի նկարվել, չէ, դրանից հետո մի հատ էլ կլիպ եմ նկարվել, Դե կլիպը ես իմ ընկերների համար եմ նկարվում, կլիպները ես չեմ համարում, որ դա ստեղծագործել է, ես իմ ընկերների կլիպներում եմ նկարվել, չիտեմ պատճառը, ես էտ եմ լսե, որ ասենք ֆրագոր հիվանդ է, չի կրնա աշխատի բան, դա բոզով պոչով սուտ է, մեկ եմ մտածեմ գոր, եթե ես այսօր կառավարությանը կրֆեմ գա, ես այսօր կառավարությանը ինչ-որ տեղ չեմ ընդունել, երևի այդ կառավարությունը չի ուզեն ձի նկարել Դե բնական է, ցելերները կառավարությանն է, չէ՞, այս պետությանն է։ Ես էլ այս պետությանը դեմ եմ։ Երկրի ղեկավարներին, ավելի ճիշտ։ Երևի երկրի ղեկավարները թույլ չեն տա նկարեն, չգիտեմ։ Ինչն է ձեզ ամենից վեր, ամենից շատ անհանգստացնում երկրի ղեկավարների պահվածքի մեջ։ Բախենամ գե մի օր թուրքերը կան, լցվի Երևան լեննական ու մեզի թարադելով էշտան։ Եայլ թուրք սարկեն, այդ օրից շատ կվախենամ, որ վերջը Երևանն է կարող է տան։ Գիտեք, Գյումրին Կրանիցի բերանն է, երկու քայլ է, որ թուրքը մտնի կոդոր է, Երևանն է Գյումրուց ստեղ իշկան է, որ կարող է որոշեն Երևանն է պտիտան, Գյումրին է պտիտան, ես ինչ իմ անամ այդ ցավը տանիմ, էսքան տվին, էսքան եկանք, նեղծանք, Հլը հիշեք մեկ ինչ Հայաստան ենք ունեցել, ծովիսցով Հայաստան ենք ունեցել մենք Տիգրան Մեծի ժամանակ, ու համի բախով կաբրինք, որ մի օր մեկ թուրքերը պտի կան լցվին Երևան, կոնքրետ ես Երևան կաբրիմ, ուրդեղ է լցվին, վախ է դա չէ, վախ է, ուրդեղ է լցվին իմ հայրենիքս է, Կիրովական է լցվին իմ հայրենիքս է, Գյումրի է լցվին իմ հայրենիքս է, Երևան է լցվին, Կորիս է լցվին, Կորիս լցվել են էլի արդեն Ինչ է մնացել որ ամբողջ մտավախությունը սայո հետ է, որ մի օր ասենք զարթնինք թուրքի բանից, այն անդերի սկսեն, յաթաղան է ինձ զիբիլ է, չնացում իս սավրի մենի է, կրագեն պրզնինգը, դրանից շատ եմ վախենում։ Ձեր տեսլականը ո՞րն է այդ ամենից դուրս գալու համար, ինչ եք մտածում։ Չեմ կրնա մտածեմ, գիտես ինչի, որտև ես կնխելացի չեմ, որ մի ամբողջ երկրի մասին կրնան համտածեմ, թե ես վիճակից ոնց դուրս բերեմ,
կարող է փոքր ընտանիքի մասին ներնիշ մտածեի մի երկ գտնեի կամ երեք ընտանիքի, բայց ես այդքան խելացի չեմ, ես այդքան բան չեմ, որ մտածեմ թե այս երկիրը նստեղ ղեկավար են գթող մտածեն իրանց տեղն է մենք մտածենք արվեստագետ մարդ ենք մենք այդքան խելացի չեմ այո դու փոի չեմ ես ինձ ինչ որ պետք է շատ լավ կհասկնամ բայց այդքան խելացի չեմ որ մտածեմ ես պրոստը կուզեմ որ լավ մարդիկ իսկական հայրենիքին ցավացող մարդիկ ղեկավարեն այս երկիրը ատուրակրիվ չտան Այ հետ ատուրակրիվ չտան ու փողի կրիվ չտան երևի իրոք ղեկավարեն իրոք հայրենիքը պաշտպանեն հայրենիքը մնացել է արդեն պաշտպանել հայրենիքը մեր հայրենիքը հիմա պաշտպանման կարիք ունի ուրիշ ոչ մի բանի կարիք չունի պաշտպանելու կարիք ունի որ գցել են ոսոխի բերանը կսեն գզեք բավականին բազմաբնույթ վիճակների միջով եք անցել հա եղել են թե ուրախ թե բավականին դաժան դաժան ցասումով տրտմությամբ լի օրեր հա երկուսն էլ եղել են իմ կյանքում թե շատ ուրախ օրեր ցնցալի օրեր թե շատ տխուր ու դաժան օրեր թե շատ դժվար օրեր աղքատ օրեր ինչու՞ չէ նաև եղել են պես բան որ փողի կարիք շատ եմ ունեցել չեմ աշխատել մի կերպ ծերեցերին հասցրել եմ, բայց փառք Աստծո հետո դզվել է, եղել է շատ լավ պերիոդ, որ կողքից էլ հասցրել եմ, սաղին օգնեմ, հետո նորից եղել է միջին պերիոդ, շատ, շատ տարբեր, այս կյանքը ետ այդպես չեղնի Արեք ջան, հետաքրքիր չի եղնի, հա արի հարուստ ապրինք սաղ կյանքերս կամ սաղ կյանքերս ուրախ ապրինք, դες ոնց կեղնի Պտի ստրես եղնի կյանքում, պտի տխրություն եղնի, պտի ուրախություն եղնի, պտի դաժանություն եղնի, տարբեր պատահարներ պտի եղնի, կյանքը պտի լիք եղնի ամեն ինչով, որ կոպվիս, ինչ-որ մի տեղ բան են ես խելք հավակես, ինչ-որ մի տեղ սորվիս, ուղեղից զորտաս, գնչին պես եղավ, ընի գնչին պես եղավ, այդ սաղ կյանքը սորվծնի, քեզի վերջում բերա հասցնեքը մի կետի։ Հիմա որ կետում եք։ Հիմա հիմանդ կետում եմ, հիմա նորմալ, նորմալ կետ է, երեխեք, չունիմ աշխատանք էտ այնց մտահոգում։ Ժպիտի մեջ բան եք թակցնում։ Իհարկե, աշխատանք չունիմ, դա ամենավատ բանն է, աշխատանք չունիմ, չմտածեք թե ես սոված կաբրիմ չէ փառք Աստծո։ Փառք Աստծո իմ բարեկամներս, իմ աղբերս, ես սարի նման աղբեր ունիմ, ես ունիմ քերիներ, քերու երեխեք, ոչ մի բարեկամներ ու առաջերտին ընկերներ, որոնք սաղնձի ինչով կրնան կօգնեն, հարցը դա չի։ Բայց ես կուզեմ աշխատիմ, ես հլի իմ հանդիսատեսիս այնքան բան ունիմ տալու, վախենամ չհասցնեմ։ Այ վեճերս էլ շատ ընձի մտատանջե, որ ես ախար լիքը բան ունիմ տալու, ես ինչի չհասցնեմ, ինչի համար չեն նկարեն ձի, չեմ հասկնա։ Ինչի համար։ Առաջով կելեր ընտանեկան լոտոյի պես բանը, կամերան վրա կսկպային։ Այսօր նստած ենք տունը ինչի համար։ Հումորն է սպառվել, ինչ է եղել։ Հա ես հասկանում որ թազա ճայլեր կան, բարով կան։ Ես ինքս շատ կուրախանամ, այն Հովանես Դավթյանին նայեմ գ մեռնիմ գ։ Շատ լավն է, ես իր հումորը շատ կսիրեմ։ Full house-ը շե, մեծ հաճուկով նայ, լուբոյ դոմինո, երեխեք ինչ խաղան, ես նստած նայեմ գոր, համ տեղյակ եղնեմ, համ էլ դուրս կուկան, շատ լավ է, տաղանդավոր ճայելներ կուկա, հետևներից ես տաղանդավոր սերունդ կուկա, էլի, այդ շատ լավ է, Արեք ջան, բայց հա մենք էլ խոհը չենք մերը, մենք էլ խոհը չենք մերը, չէ, հետո այդ ճայելները մեզի չեն է խանգարը ախր, ոչ իրանց մեր տեղն են նկարելու, ոչ մեզ իրանց տեղը, Երբեք ճայելը չի կրնա մեզի խանգարը կամ մեզը ճայելին։ Բայց ես ինչ վիճակ է չեմ հասկնա, ես ինչի չեն նկարը, ով չի ուզը, որ ես Երևան, ես չեմ հասկնա, ես ցավնձի շատ կտանջեմ, այնքան կուզեմ իմանամ, թե ինչի, այդ ինչուն, մի հատ այդ ինչուն դնեն դեմս, էլի։ Այդ ինչուն ընձի շատ կտանջե, չէ որ ես լիքը բան ունեմ ենելու երեխեք, փողոցով քայլեմ գամ, դաշը կամն չեմ, յուրաքանչյուր երկրորդը, անո ջան, վայ դու քնչի չկաք, դոնարը ծծա դու քնչի չկաք, վայ դաշը, սուպեր մամայի ֆիլմի մեջ, որ ես Անտուանետա եմ խաղացել, ես իմ կերբարիս անունը չեմ հիշել,
Ինքան դժվար է։ Մի օր ես մտա հարսանիք, մի հատ 3 տարեկան երեխա էր սպես զալի մեջ, դեղը կայնած, սա վայ, Անտուանետան։ Ես սպես ցնցվա էլի, որ այդ անունը սկի ես չեմ կրնահիշեմ։ Ինչի՞ չեք նկարել, ինչ եղավ։ Չեմ մեռը, ստեղ եմ կամ, ինչի՞ չեք նկարել, ինչ եղե։ Ում ծերչի տա այդ իմ չնկարվելս, նկարվելս։ Արեք ջան, այ այս վերջերս ինձ հետ շատ կտանջի։ Ու դրանից ես հիվտնամ գա, դրանից ես ծերանամ գա, այո։ Դրանից ես անընդհատ նրվայնանամ գա։ Պահպանված չեն հարաբերությունները նախկին պրոդյուսերների, ռեժիսորների։ Բա ես բոլորի հետ ոչ մի խնդիր չեմ ունեցել, սաղի հետ։ Նկարվել եմ, ջան, ջիգար, պաչիկ, պուչիկ, եկե իմ տունս նստել եմ։ Ոչ ինտրիգների մեջ կամ, ոչ խառը հարաբերությունների մեջ կամ, Արեք ջան, ես սաղի հետ լավ եմ, ոչ մեկը, ոչ ինձ եմ հատությունները, ոչ ես իրանց, ոչ մեկի հետ կրված չեմ, փառք Աստծո, ես յոլա գնացող բնավորություն ունիմ, ուզեմ, երբեք ես թիվ չեմ ուզել, երբեք իմ կինս ես չեմ տրել։ Ինձ որ զանգը հարցրել են, ասել եմ, ինչ կան է, ասել են, քու կինը դասա, ասել եմ, դուք ինչ կան եք ի վիճակի տակ, ուրիշի ինչ կան եք տալիս, ասել են, սկան, ասել եմ, լավ է, օրսեն, թե թանկ կուկա, չենք կանչե իրան, էդ էլ կա, էլի, երբեք ես աստղաբաշխական թվեր չեմ տրե, շատ ժամանակ շատի հետ ընկերական եմ նկարվել, փող չեմ ուզե, ես չգնեմ, ինձ հիմի, այս պահին մենակ էդ հարցը կտանջե, թե ինչի ինձի չեն նկարը, եթե իմանաս ասա էլ ընկերական չեմ ասի, որ դու ես ասե։ Սիրով։ Հիմա ցողներ գրեք Facebook-ով ինձի, թե ինչի ինձի չեն նկարը։ Մեկ տարի առաջ ձեր սրտի զարկերը կանգնել էին լուրջ խնդրի առջև, դուք տեսաուղերձով հանդես եկաք և… Այո, և խնդրեցի ժողովրդիս ինձ օգնել։ Այո, եւ այդ ծանր վիրահատությունն էլ գրեթե աստղաբաշխական գումարի էր հասնում, գրեթե 3 միլիոն, չեմ սխալվում։ Ահա, իմ համար աստղաբաշխական գումար էր։ Ես կուզեմ իմ խորին շնորհակալությունս հայտնեմ ինձ փրկողներին, ինձ ձերկմնողներին, եղբայրներ Թերմենջաններին, որոնց իրոք չեմ ճանաչում, ոչ իմ հետ կապի են դուրս եկել, ոչ բան, ուղղակի փոխանցել են, 3 միլիոն փոխանցել են ու ասել են գնա բուժվի։ Մեծ շնորհակալություն եմ հայտնում պարոն Ռուբեն Հայրապետյանին, որը իմանալով հանդերձ, որ ես ունեմ վիրահատության փողը, նա նորից 3 միլիոն ուղարկեց ինչի համար, որտեղ ինքը ասեց, որ երբ որ ես զանգեցի, ասեցի, պարոն Հայրապետյան, մինչև փողը ձեր տղան հասցրեց ինձ, արդեն Ամերիկայից փոխանցել էին, ասեց, Նարինե ջան, դու ունես օպերացիայի փողը, բայց դու չգիտես քեզ հետո ինչ թանկ դեղեր են պետք, քեզ հետ վիրահատական պրոցես է պետք, որը դու պետք փողով այդ ամեն ինչ անես, վերցրա այդ փողը և գնա բուժվի։ Մեծ շնորհակալություն եմ հայտնում պարոն Հայրապետյանին, որտեղ իրոք եթե չլիներ այդ գումարը, երևի օպերացիա անելը անիմաստ լիներ, որտեղ իրոք դեղերը շատ թանկ են, իրոք ես այս դեղերով յոլա եմ գնացել, այդ գումարով յոլա եմ գնացել, նաև աչքերս կուրանալու ճանապարհին էր, աչքերս կուրանալու ճանապարհին էր, փրկեցին, այդ գումարից ինչ որ մաս մնացել էր, փրկեցին էլի աչքերս, չնայած էլի լավ չեմ տեսնում, խնդիր ունեմ, առանց ակնոցի չեմ կարող յոլա գնալ, բայց փրկեցին կուրանալուց ինձ ու իմ հանդիսատեսը, իմ հանդիսատեսը, նաև գումար է փոխանցել իմ հանդիսատեսը, երեխեք, գիտեք այդ ինչ որ նաև ես մարդիկ չեն ունեց է, բայց 500 դրամ փոխանցել են, որ դու լավանաս, 1000 դրամ, 10,000 դրամ փոխանցել են, որ դու լավանաս, ու դա եղել է շատ, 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 շատ հանդիսատես, աշխարհի բոլոր ծերերից, ես այնքան շնորհակալ եմ իմ հանդիսատեսիցս, իրոք առանց հանդիսատեսի դերասանը ինչ է, ում շունն է, հանդիսատեսն է իրան սիրողը, իրան պայպայողը, իրան բարձրացնողը, առանց հանդիսատես ես ոչ մի բան եմ, երևի ես սխալ եմ շնորհակալությունները հայտնում, առաջի հերթին իմ հանդիսատես իհարկե, առաջի հերթին իմ հանդիսատես, իմ Ռուբեն Հայրապետյան, որին էլի չեմ ճանաչում, երբեք չեմ տեսել ես իրան,
տեսել եմ, հա ցելեբզրով տեսել եմ, գիտեմ ով է, բայց երբեք չեմ հանդիպել ես այդ մարդուն, երբեք հանդիպում չենք ունեցել։ Ցավում եմ, որ երկրում չի, այդպես էլ չկարողացանք հանդիպել, եւ Թերմենջան եղբայրները, որոնց էլի չեմ ճանաչում, բայց իրանք որոշեցին ինձ օգնել։ Շնորհակալ եմ իմ հանդիսատես, իմ Ռուբեն Հայրապետյան եւ իմ Թերմենջան եղբայրներ, ասում եմ իմ, որովհետեւ դուք իմ փրկիչներն եք, ես ձեր ճիգյալ դեմ։ Ասեմ, որ հիմա էլ ունեմ ես այդ առողջական խնդիրը։ Գիտեք ինչ կա, մարդու սիրտը եթե արդեն չի աշխատի, որն ինքը անընդհատ այդ վտանգը ունի չաշխատելու, բայց ապրում եմ, ապրում եմ, չեմ բողոքում, մեկ-մեկ ցավեր ունենում եմ, բայց Աստված ինչքան տվել է, այդքան պետք է ապրեմ։ Աստված ճակատիս ինչ-որ թիվ է գրել, պետք է ապրեմ, ապրեմ, ստեղծագործեմ, ինչ կարող եմ տամ իմ այն հանդիսատեսին, որը ինձ սիրում է։ Խոսեցիք Facebook-ից, անդրադարձ կատարենք Facebook-ի, թե դեմ չեք։ Կատարենք։ Ձեր միջև վիրահատվելը, երբ դուք տեսաուղերձով հանդես եկաք, նաև հայտարարությամբ նաև հանդես եկաք, որում ասեցիք, որ թքած ունեք կառավարության վրա։ Այո։ Որից հետո մեծ ալիք բարձրացավ եւ ձեզ տարբեր տեսակի վիրավորանքներ հասցրեցին։ Ես ճիշտ ասած, հա, գիտեմ։ Լավ, դու հարցը տուր, նոր ես խոսամ։ Դա ինչով է պայմանավորված ըստ ձեզ։ Ֆեյքերն են, իրանց ֆեյքերն են։ Ում ֆեյքերն են։ Ում բրաստքել եմ։ Կառավարության ֆեյք բաներն են։ Իմ հանդիսատեսս, եթե ինձ սիրեգա Արեք ջան, ո՞նց կռնա մտնի ինձ վատտան գրե։ Նա լագիշնի բան։ Փողերգե, թե գուս 500 դրամ որ ես բուժվում, չէ՞, չմեռնիմ։ Ո՞նց կարամ մտնի ինձ վատտան գրե։ Իրաց ու վրա թքել եմ, իրաց ֆեյքերն են գրե, թե քած ունի մելիքսը։ Բայ ես այդ կառավարությունում ընկերներ ունիմ, ես հասա մեռնելու դուրը, բանա թող զանգի ասեն, նայնի ջան, ինչ է եղել քեզի, ինչով օգնենք։ Չեն զանգել։ Ոչ։ Իսկ դուք դիմել եք։ Ո՞ն դիմեի։ Հենա ես ուղերձով դիմել եմ, վիդեոյով դիմել եմ։ Էլ չէ նշանակե, որ կարաբրի հարուկ նշեի, որ կառավարությանը գդիմե։ Հա, տեսա ուղերձից հետո։ Ես չէի դիմել Շենգավիտի թաղապետ Ռազմիկին, ազգանունը չդեմ այդ խեղճ տղու։ Ես չէի դիմել, բայց առավոտ շուտ Իրիգունը վիդեոն դուս եկավ, առավոտ շուտ թաղապետարանից եկան մեր տուն։ Թաղապետը որոշել էր աջակցել իշքան կռնար, բայց չհասցրավ խեղճ տղեն։ Մինչև դոկումենտները սարքեցին, արդեն մարդիկ ընձի օգնել, որտեղ մի սուտկվա մեջ են ընձի օգնել, եթե գիտես Արեք ջան։ Բայց այդ մարդը պատրաստ էր, այդ մարդը պատրաստ էր ընձի օգնել, առանց ճանաչելու։ Ես նոր եմ ես թաղամասում, նոր եմ ես թաղամասում, ոչ թաղապետ էի ճանաչում, ոչ էլ, գիտեմ, որ անունը Ռազմիկ է։ Դաժե չգիտեմ ինչան է այդ մարդը։ Բայց մարդիկ առավոտ շուտ եկան, գրեցին, դանիներս վերցրեցին, որ տեսնենք թաղապետը ինչով։ Շատ շնորհակալ եմ Ռազմիկ ջան, կներես ազգանունը չիդեմ, շատ շնորհակալ եմ։ Ուրիշ ոչ մեկ կառավարություն չի շարժվել, ոչ մեկ, չեմ ուզում անուններ տամ, բայց դու հոլավ գիտես ես կառավարությունում ինչքան կարամ ընկերներ ունենամ։ Իսկ դա ինչով է պայմանավորված։ Ես չգիտեմ ինչով է պայմանավորված։ Միանմատ ի վիճակի չէ, ինձ հանգային ասեն, Նարնե ջան, ինչ եղել, կամ հլա ամոտ է, այդ վիդեո-միդեո թան ռադերա 3 միլիոն ինչ որ մենք չտանք դու բուժվիս, դե թողանեին։ Բայ ես ունեմ, ուրեմն ճիշտ եմ ասել ես, այդ Ռուբեն Հայրապետյանն էլ, այդ Թերմենջան եղբայրներն էլ հանդիսատես են, չէ՞, որ ինձ ճանաչում են, չէ՞։ Ինչ որտեղ իմ խաղը իրանց դուրը կուկա, չէ՞, իրանք որոշել են ես ապրիմ, չմեռնիմ, չէ՞։ Նույն հանդիսատեսից հետ են եղել, նույն հանդիսատեսից հարուստ են եղել, մարդիկ շատ են գումար ուղարկել, չէ՞։ Բա հիմա այդ դրանց ֆեյքերը, որ գրել եմ թխեմ ձեր վրա, գրել են, դու ուրեմն եթե կառավարության վրա թկած ունես, ուրեմն հանդիսատես չունես։ Այդ ո՞նց եղավ, որ ես հանդիսատես չունեմ, թաղեմ ձեր գլուխը, ինչով ունիմ, զատո ես ունիմ հանդիսատեսից։ Ես եթե կառավարության վրա էլիքս եմ, թկած ունիմ, մանավանդ այսօրվա կառավարության վրա կրկնակի թկած ունիմ, որ ազգիս երեխեքին տան լցին եռաբլուր, դավաճանի պես ծախեցին ես երկիրը,
Ու բաները, դրոշակները, նախկիններն են մեղավոր։ Արա նախկինները մեղավոր են, դուք մի կերեք մեղավոր։ Ինչ եք բռնել նախկիններին։ Եթե նախկինները սխալ են եղել, դուք ինչ եք բռնել իրանց փոճը։ Ինչ եք այդ սխալը առաջ տանում, բա։ Ուրեմն իշխանը նախկիններն են մեղավոր, երկու կանը դուք եք մեղավոր։ Ես ոչ նախկիններին բարի քանակսեմ, ոչ էլ իրանց։ Բայց եթե նախկինները մեղավոր են, Արեք ջան, թող չբռնեն այդ նախկինների սխալները առաջ տանին։ Սխալ են։ Ես մոլի եղել եմ հեղափոխության մասնագից։ Մեջքս բռնված ողնաշարից գրիժան ցավալով, ես չեմ կրնած իշտ իմ հրաբարակ, բայց Facebook-ով հեղափոխությանը ակտիվ մասնակցել Նիկոլեմ Քորացե։ Ակտիվ։ Իսկ հիմա։ Իսկ հիմա ոչ։ Որտեղ ինքը մի գիշերվա մեջ դավաճանեց էս սաղազգին։ Ինքն էլ եկավ ղեկավարության քլուբ, ես ինձ բացադրեմ, ինչի եմ երես թեկե։ Ինքն էլ եկավ, ինքը էլի կսեմ քաղաքականությունից չխոսամ, բայց խոսամ գրելի։ Ինքն էլ եկավ դարձավ վարչապետ, մենք ընտրեցինք իրան։ Գողալով, գոչալով ընտրեցինք, հավատացինք։ Այդ ժամանակ թողսեն հարգելի ժողովուրդ, նախկինները ծախել են ձեր երկիրը, ես հիմի կսեմ, որ հետո մեղավոր չեղնիմ։ Սխալ եմ։ Կարող ինքը այդ ժողովրդից չպայես, դե թող չպայես։ Եթե նախկինները ծախել էին, ինքն եկավ վարչապետ նստա, ուրեմն ինքը տեղյակ է, չէ՞, ինքը ամբողջ երկրից պետք է տեղյակ եղնի, որ վարչապետ նստի։ Բան չի ժողովրդին չասվեց, որ էս հողերը ծախված են, ես վաղը մյուսօր պարտավոր եմ, ստիպված եմ տամ այդ հողերը։ Դե թող ասես ժողովրդին, որ ժողովրդն է մնալ, որ ես էլ հավատալ մնա իր կողքը։ Որ հավատալ եմ, ես մարդ ախորով եկավ, մեզի սես չէ, որ վիճակը սպես է։ Բայց ինքը, եթե նախկինները սխալ էին, որ ծախել էին, եթե ծախել էին, ես չի դեմ։ Ինքն էլ նույն պոչը բռնեց մի գիշերվա, ստորագրեց գնաց։ Ով մնաց Եռաբլուրի Արունը, որ չեմ կրնա Եռաբլուրի կողքով անցնում։ Այդ անմեղ երեխեքի հետ շիրմաքարերն որ գտեսնում, հոգեգանս խանգարվի գիրար։ Սարի պես էլ քրոջ որդի եմ կործրել, հերոսաբար մարդնջել է հայրենիքի համար ու մահացել է, կրնակ տարբեր տեղերով ստուգեք, Վահակ Թումասյան, ռազմետքի պետի տեղակալներից մեկը, երկու Վահակ են մահացել, Ասադրյանը, Թումասյանը, Թումասյանը իմ քրոջս տղեն է, որ իր հայրենիքի համար 40 տարեկան տղա էր, տունը չէր քնի այդ երեխեն, ռուկզակը վեշնի, ուսին չոլերներ, կռիվներներ։ Ում համար, որ երկիրը ծաղեք այդ երեխու արունով, ու իրապես 5000-ավոր արուններով ծաղեք, ինչի համար, մեղջեին այդ երեխեքը, 18 տարեկան, 20 տարեկան, 22 տարեկան, բա մեղջեին այդ երեխեքը, թող եմ իրանց, թող իրանք սապկին։ Հաճախ նախկիների և ներկաներին բաժանելով հասարակությանը, ատելության ալիք է բարձրանում։ Իհարկե, բա ես ինչ երեցին։ Ախր ես չեմ սե նախկինները շատ լավն են, իրանք շատ վատն են, ես էլիք սեմ, ես քաղաքականությունից չեմ հասկնա, բայց այդ կամփանը շատ լավ հասկնամ։ Որ ինքը կրնար, եթե նախկինները ծախել էին, ախպեր ջան, ինքը եկավ ղեկավար, թողսերը ժողովուրդ ջան, նախքան ղեկավար նստելս ձեզիս եմ, որ դուք գիտենաք, այս հողերը նախկինները ծախել են, մի օր գալու է, որ ես ստիպված տամ այդ հողերը։ Այ այն ժամանակ ինքը կեղնիր ազնիվ մարդ, մինչև վերջել ես ինքս իրան կհավատայի, ուստեղ ընդեղ կճղեի ինձ իր համար, ինչ որ կճղեի հեղափոխությանը սաղին, Նիկոլը դեղնի, դե թող կարնի ժսեր, ինչի չսավ, ինչի չհայտնեցին ժողովրդին, որ նախկինները ծախել են երկիրը, ուրեմն չեն ծախել, ես չիտեմ ծախել են թե չէ, եթե ծախել են թաղեմ իրանց էլ ընդեղ, բայց դու կուկաս ղեկավար կդառնաս, հեղափոխություն կենես, ժողովուրդը քեզ հիմա դժ կճղե, քեզի կընտրե, բա չսես որ ժողովուրդ ջան, այս վիճակն է, ծախել են նախկինները, ես վաղը մյուսօր ստիպված եմ տամ, դե որ ստիպված էիք պատերազմ չենեիք, հետ երեխեքին չկոտորեիք, տայիք, բրզնեիք, տաղեն ձեր գլուխը, միլիոնատերերնեի, աշխարհի քֆուրը մի կթափեի, չէի նայ օրս նկարեքը, աշխարհի քֆուրը ձեզի կառավարություն, ով որ այդ երեխեքին սպանեց, աշխարհի քֆուրը ձեզի։ Որդիք ուրիշ մայրերին ինչ կասեք։
համբերություն։ Ինչ ասեմ, աչքիս առաջը ես իմ քրոջս տեսնում եմ, ինչ կտանջվի, իմ դվարդնի քուրս ես, հալալ չունեմ, բայց ինքը հալալ, դվարդնի հալալ, ինչ կա բունի, արուն ենք, չէ, աչքիս առաջը մի տարի է տեսնում եմ, ինչ կքաշե, համբերություն, ինչ պտիսեմ, տերեխեքը մերնել են ախր, արեք ճան, յուրականչուր հայ երեխա իմ հսել է, չէ, յուրականչուր հայ երեխա մերն է ախր, գնացին պարգան էտ անտեր տեղը որինչ, նա այս կքարերին, 18 տարեկան, 20 տարեկան, 22 տարեկան, բադայնելու բաներ, որտեք որոս մայրերին համբերություն, ոչ մի բանով չես կրնաց, ոպես իրանց պիշտենց թմումա, ես կործրել եմ նոր ծնված, իմ երեխես մահացած ծնվել է երեխա, ես 25 տարի է խելքի չեմ գա, որ հիշեմ գա արդյունքն աչկերից կուկա, բադալը 18 տարեկան, 20 տարեկան, 25 տարեկան, 40 տարեկան, հլը դիրհողը, հեշտ է, մենակ համբերություն իրանց, արեք ճան, ուրիշ ոչ մի բանով չես կրնա, իրանց ոչ մի փողը կսպոպե, ոչ հարստությունը կսպոպե, ոչ մի բան իրանց երեխու բանը, կորուստը չի սպոպե իրանց, մենակ համբերություն, համբերություն մինչև մի օր հեշտան միանան իրանց երեխեքին, շնորհակալ եմ սիրելի Նարինե, ձեր տուն հյուրընկալելու համար եւ հարցազրույցը չմերժելու համար, ձեզ թվա առաջի թխուր հարցազրույցը որպես լացախառը ու ես իմինչ, բայց դե կներեք որ ճղանանամ գ չեմ կրնա չսեմ, Արեք ջան, ձեր շնորհակալությունը նախ հիշեցիք, Արեք ջան, այդ ֆեյքերն որ նորից սկսեմ թքեմ սաղի վրա, չսկսեք նորից վիրավորանքն էլ կրել, որտեղ ընձի սիրող մարդիկ, ընձի սիրենգը, չսիրողներն է, ջանդմիս սիրեն, գնացեք այդպես, սդից մարդկանց հետևը բռնեք, ֆեյք եղեք, ապրեք, աշխարհի քֆուրը ձեզի, ով որ պիտի մտնի վատ բան կրե, աշխարհի քֆուրը ձեզի, ես իմ ատվետը սպռացի, հա մի համբալ է կրել էր բանը, Եմ բանից ենեմ քեզ ինձի, թե կրնաս ցավդ տանեմ, կրել եմ աբրատնի, թե կրնաս Շենգավի Սողոմոն Տարոնցի 14 շենք, արի լնայենք, դու տղամաշտալով ընձի, թե ես քեզի, արի նայենք, մեկ անգամ եւս շնորհակալություն ձեզ, շուտապույտ ապակինում եւ վերադարձ ձեր սիրած գործին, մենակ դա եմ հիմա ուզում, ուրիշ ոչ մի բան, պատկերացրու աստծո առողջությունն էլ չեմ խնդրեք, ասեմ աստված ջան, գործ ունձի, կոշտ ու ես ժողովուրդ ընձի կսպասե, որտեղ փողոցում ինչի չկակ, ինչի չեք նկարվի, ինչի չկակ, չգիտեմ ինչ պատասխանեմ, Արեք ջան, ասեմ թոշակի եմ քնածը, ինչ ասեմ, շնորհակալություն իրոք որ հիշեցիք, եկաք Արեք ջան, ես էլ շատ ուրախ եմ ու լիքը լիցքաթափվեցի, շնորհակալություն, ահա այսպիսին էր այսօրվա տեսլականը, իմ հյուրը դերասանուհի Նարինե Ոսկանյանն է, մնացեք խաղությամբ, կհանդիպենք։